որտեղ սիրելի ուսուցիչներ, ծնողներ եւ աշակերտներ, քանի որ մայիսի 3-ից մեկնարկում է ճանապարհային անվտանգության վեբինարը եւ աշակերտները ցանկալի կլինի, որ տեղեկացված սերունդ մեծանալու համար մասնակցեն այդ վեբինարին եւ վեբինարի ավարտին ստանան իրենց հավաստագրերը, որ իրենք տեղյակ են ճանապարհային անվտանգության կանոններին, գիտակից հասուն քաղաքացիներ են մեծանում եւ ձևավորվում։ Դրա համար ծանոթանալու համար պայմաններին եւ վեբինարին մասնակցելու համար մտնում եք ձեր համակարգչի որոնման տիրույթ, գրում հետեւյալ կայքի հասցեն, ասեք, սա է, մուտք գործում տվյալ կայք, մուտք գործելուց հետո ընտրում ենք հետեւյալ պիտակը, պինգվին է նկարած, տեսեք, մայիսի 3-ից 10 ճանապարհային անվտանգության առցանց դասընթաց վեբինար։ Մուտք ենք գործում այդտեղ։ Մուտք գործելուց հետո այստեղ առաջարկվում է առցանց դասընթացների երկու տարբերակ՝ 6-ից 10 տարեկանների եւ 11-ից 14 տարեկանների համար։ Ընտրում եք այն դասընթացը, որը ձեր երեխայի տարիքին համապատասխանում է։ Ընտրելուց հետո պետք է գրանցվել դասընթացին մասնակցելու համար։ Գրանցվելու համար սեղմում եք վերևի աջ անկյունում գտնվող գրանցվել պիտակը։ Ընտրելուց հետո բացվում է բլանկ էջ, որտեղ պետք է լրացնել անունը, ազգանունը, էլեկտրոնային փոստի հասցեն, այսինքն e-mail-ը, գաղտնաբառը, կրկնում եք գաղտնաբառը եւ այնուհետեւ ընտրում եք «Ես ռոբոտ չեմ» դաշտը, այսինքն այդտեղ պետք է բջիջկա դրվի, նշում լինի եւ դրանից հետո գրանցվել։ Երբ որ ընտրում եք «Ես ռոբոտ չեմ» դաշտը, կարող է համակարգը ստուգելու համար, որ դուք հասուն գիտակից մարդ եք, հարց բերի, հարցը կարդում եք, պատասխանում եք։ Օրինակ, կարող է լինել նմանատիպ հարցեր։ Ընտրեք բերված նկարներից հետնյութային անցումները։ Դուք ընտրում եք, բջիջկա եք դնում այդ անցումների վրա, նշում եք, նշելուց հետո տալու եք հաստատել պիտակը։ Հասկացաք։ Ես քանի որ արդեն գրանցվել եմ, չեմ գրանցվի, այդ ամենը անելուց հետո սեղմում եք գրանցվել դաշտը եւ սպասում մինչեւ մուտք գործեք համակարգի մեջ, գրանցվեք։ Առաջին անգամ գրանցվում եք, գրանցվելուց հետո, քանի որ ես արդեն գրանցված եմ, ես մուտք եմ գործում։ Դուք էլ հետագայում մուտք գործելու համար, որպեսզի մտնեք համակարգ, մեկ անգամ գրանցվում եք, մյուս անգամները ընտրում եք մուտք գործել եւ ըստ ձեր գրած մեյլի, էլ փոստի հասցեի, եւ գաղտնաբառն եք լրացնում եւ ընտրում մուտք գործել։ Ես հիմա մուտք գործեցի իմ մեջ։ Վերևի աջ անկյունում տեսնելու եք իմ էջը, իմ դասընթացները։ Դուք ընտրում եք իմ դասընթացները հրամանը։ Ընտրելուց հետո ընտրում եք այն դասընթացը, որը համապատասխանում է երեխայի տարիքին։ Սկսել դասընթացը։ Դասընթացը բաղկացած է մասերից։ Դուք տեսեք ներածություն, առաջին մաս, երկրորդ, երրորդ եւ այսպես մի քանի դասից է բաղկացած։ Յուրաքանչյուր դաս ունի իր ենթաթեմաները։ Պետք է բոլոր թեմաները հերթով դիտել, առաջին մասը դիտել վերջացնելուց հետո թեստ է բացվելու, որպեսզի թեստը կատարել։ Քանի դեռ դուք տեսանյութերը չեք դիտել, թեստը չի ակտիվանա։ Եվ հերթականությունը պետք է պահպանեք տեսանյութերի դիտման։ Ես ընտրեցի հենց առաջինը, արագություն։ Արագություն միացնում եք, տեսանյութը դիտում է երեխան եւ անցնում եք հաջորդ տեսանյութին։ Քանի որ ես արդեն դիտել եմ, ինձ մոտ հաջորդ պիտակը ակտիվ է, ձեր մոտ ակտիվ չի լինի, մինչեւ տեսանյութը ամբողջությամբ չդիտեք, չվերջացնեք։ Կարճ տեսանյութեր են, մոտ 1 րոպե տևողությամբ։ Անցնում եք հաջորդ տեսանյութին եւ այդպես շարունակ։ Ավարտում եք այդ թեմայի դասընթացները եւ ակտիվանում է արդեն թեստը։ Բացում եք թեստը, թեստ 1։ Կարդում հարցը, ընտրում ճիշտ պատասխանը։ Այնուհետև ընտրում ուղարկել սեղմակը եւ ուղարկում ճիշտ պատասխանը։ Եվ այդպես բոլոր դասընթացները դիտելուց հետո դուք հնարավորություն կունենաք ստանալ վերջում այն փաստը, որ դուք ավարտել եք այս վեբինարը, դրա հավաստագիրը, ճանապարհային անվտանգության կանոնների տիրապետելու հավաստագիր եք ստանում։ Այսքան, շնորհակալություն, ցտեսություն։